Եթե եմ ունեցել շատ վատ, տեսել եք, ես ասել եմ այդ մասին։ Գիտեք ինչ կա, մեկ ով ես դուք պետք է հետևեք իմ ելույթներին այն ժամանակ իմանաք։ Ես ինչ որ ասել եմ ասել եմ։ Դուք ելույթում նշեցիք, որ կոռուպցիա կա բանակաշինության բանակումը։ Չեք կարծում առաջ Հայաստանում կոռուպցիա կա հենց Սարսարյանը, Հովիկ Աբրահամյանը եւ նրանց մերձավորների հովանավորությամբ։ Դե գիտեք ինչ կա, ես այդպեսի բան չեմ կարծում, ես կարծում եմ, որ այսօր կառավարությունը ստեղծել է հատուկ խորհուրդ, որը զբաղվում է այս հարցով։ Մենք մի քիչ համբերություն ունենանք, տեսնենք այդ խորհուրդը ինչ է անելու։ Պարոն Աբրամյան, ինչ է պետք, որ մուտք գործեք քաղաքականություն։ Ինչո՞ւ այդպես։ Հա, մի հատ դուք ես ասացի, որ